Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, նախ եւ առաջ ուզում եմ տարակուսանքս հայտնել Ուժեղ Հայաստան խմբակցության կողմից հանձնաժողովի նախագահի պաշտոնում պարոն Դավիթ Ղազինյանի թեկնածությունը մերժելու համար, անկասկած այդ հանձնաժողովում պարոն Ղազինյանը կարող էր ապահովել պրոֆեսիոնալ եւ արդյունավետ աշխատանքային միջավայր։ Մենք մեր քաղաքական մոտեցումներին միասին ենք եւ ցանկացած խնդիր պատրաստ ենք տալ համակարգային լուծում, համատեղ աշխատելով բոլոր նախաձեռնությունների շուրջ։ Շարունակելով խոսքս, ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել Ուժեղ Հայաստան խմբակցությանը այժմ իմ թեկնածությունը առաջադրելու եւ վստահելու համար։ Տեղական ինքնակառավարումը մի ոլորտ է, որն ուղղակիորեն ամենօրյա ռեժիմով առնչվում է մեր երկրի յուրաքանչյուր քաղաքացու կյանքին, մեր համայնքների կենսունակությանն ու պետության ընդհանուր դիմակայունությանը։ Այն պատասխանատվությունը, որ դրված է այս հանձնաժողովի առջև, պահանջում է ոչ միայն ընթացիկ օրվա խնդիրների լուծում, այլև հեռահար տեսլականի սահմանում հավասարակշռված մոտեցումներ եւ ամենակարևորը համակարգային աշխատանք։ Իմ աշխատանքային ուղին տեղական ինքնակառավարման համակարգում համայնքային զարգացման գործնական ծրագրերից մինչև փորձագիտական ու վերլուծական աշխատանք տվել են հնարավորություն խնդիրներին նայելու երկու հիմնական դիտանկյունից՝ համայնքի բնակչի տեղական իշխանության տեսանկյունից եւ պետական ու ռազմավարական մակարդակից, հաշվի առնելով պետական անվտանգությունն ու երկարաժամկետ համաչափ զարգացման շահերը։ Հարգելի գործընկերներ, երբ խոսում ենք տարածքային կառավարման մասին, մենք խոսում ենք մեր երկրի ողնաշարի մասին։ Ժամանակակից աշխարհում ենթակառուցվածքների զարգացումը սովորական շինարարություն կամ լոգիստիկա չէ, դա տնտեսական ակտիվության, անվտանգային միջավայրի եւ մարդկանց կյանքի որակի բարելավման հիմնական նախապայմանն է։ Բայց որևէ ենթակառուցված կամ ծրագիր չի կարող կայուն լինել, եթե մենք չունենք կայուն եւ անկախ տնտեսական ինքնակառավարման համակարգ։ Ուզում եմ հատուկ շեշտել տեղական ինքնակառավարումը ժողովրդագրության հենքն է, կարևոր հենասյուներից մեկը։ Եթե երկրում թուլանում կամ ճնշվում է տեղական ինքնակառավարումը, ապա ժողովրդավարության մասին խոսակցությունները դառնում են շատ խոցելի։ Հայաստանին անհրաժեշտ է ձևավորել քաղաքականապես հասուն, ինստիտուցիոնալ եւ այնպիսի միջավայր, որտեղ համայնքների ղեկավարները անկախ քաղաքական հայացքներից կամ կուսակցական պատկանելիությունից կկարողանան անկաշկանդ, առանց ավելորդ ռիսկերի, քաղաքական ճնշումների կամ վարչական հետապնդումների իրականացնել սահմանադրական եւ օրենսդրական լիազորությունները։ Եթե համայնքի ղեկավարը ստացել է տվյալ համայնքի բնակչի քվեն, ուրեմն նրա անկախությունն ու ազատ գործունեությունը երաշխավորելը պետության ուղղակի պարտականությունն է։ Մեր նպատակը պետք է լինի ապահովել, որ յուրաքանչյուր համայնք անկախ համայնքապետի քաղաքական դիրքորոշումից լինի ներառված պետական զարգացման ծրագրերում եւ տնտեսական շրջանառության մեջ։ Երկրորդական համայնքներ Հայաստանում լինել չեն կարող։ Տեղական ինքնակառավարման մարմինները պետական համակարգի առաջնագիծն են։ Համայնքների խոշորացման եւ բարեփոխումների արդյունքում մենք այսօր ունենք բոլորովին նոր իրողություններ։ Այստեղ մեր մոտեցումը պետք է լինի խորը վերլուծական։ Դիմերի կարողությունների հզորացումը, տեղական տնտեսական զարգացման պատասխանատուների ինստիտուտի կայացումը, ինչպես նաեւ ապագային միտված իրական ապակենտրոնացման հարցերը պահանջում են համակարգված, փուլային եւ հավասարակշռված քննարկումներ։ Մենք պետք է ստեղծենք այնպիսի իրավական դաշտ, որտեղ տեղական իշխանությունն ունի գործունեության բավարար երաշխիքներ, համապատասխան գործիքակազմ, ֆինանսական անկախություն եւ պատասխանատվություն համայնքային կյանքն արդյունավետ կազմակերպելու համար։ Բանաձևը պարզ է։ Խոշորացումը պետք է նպաստի կառավարության եւ մարզպետարանների լիազորությունների ապակենտրոնացմանը դեպի համայնքներ եւ դրանց համապատասխան ֆիսկալ ինքնավարության ապահովմանը սեփական եկամուտների աղբյուրների ստեղծման տեսանկյունից։ Այս համատեքստում առանձնահատուկ ուզում եմ անդրադառնալ սուբվենցիոն ծրագրերի համակարգին։ Սուբվենցիաները պետություն համայնք համագործակցության կարևորագույն գործիքներից են։
Սակայն այսօր մենք տեսնում ենք, որ սուբվենցիոն ծրագրերի շրջանակը հաճախ սահմանափակվում է միայն ասֆալտապատմամբ կամ շենքային ենթակառուցվածքների վերանորոգմամբ։ Սրանք անշուշտ կարևոր են, բայց բավարար չեն համայնքների թռիչքաձև զարգացումն ապահովելու համար։ Անհրաժեշտ է սուբվենցիոն ծրագրերի ոլորտային գործիքակազմի էական ընդլայնումը։ Պետությունը պետք է համայնքներին չպարտադրի, թե ինչն է իրենց համար առաջնահերթ։ Համայնքը ինքը պետք է որոշի առաջնահերթությունը, իսկ պետությունը պետք է ապահովի համապատասխան համաֆինանսավորման գործիքակազմը։ Եվ քանի որ Հայաստանում համայնքների տնտեսության զարգացման գերակա ուղղությունը նաև գյուղատնտեսությունն է, կանդրադառնամ նաև այս ոլորտին, որը բավականին կարևոր է, թե ինչպիսի տնտեսական զարգացման ռեսուրս կարող են ունենալ համայնքները նաև համաչափ զարգացման տեսանկյունից։ Գյուղատնտեսությունը մեր երկրի բարենային անվտանգությունն է, մեր գյուղերի պահպանման ու սահմանների ամրության կարևոր հենքը։ Եվ այստեղ մենք ունենք լուրջ համակարգային խնդիրներ։ Այսօր գյուղացին կանգնած է մթերքն իրացնելու լուրջ խնդիրների առաջ, անհրաժեշտ են անհետաձգելի միջոցառումներ։ Այսօր կառավարության կողմից հայտարարվում են բազմաթիվ ծրագրեր, ինտենսիվ այգիներ, խելացի անասնագոմեր, լիզինգային ծրագրեր եւ այլն։ Միասին եկենք նայենք իրականությանը։ Այդ ծրագրերի իրական շահառուներին կարելի է համայնքներում պատերի վրա հաշվել։ Ինչու է սա տեղի ունենում, որովհետև այդ ծրագրերը հաճախ կտրված են գյուղացու իրական կարիքներից, չափազանց բյուրոկրատացված են եւ հասանելի են միայն խոշոր կապիտալ ունեցողներին։ Հետևաբար պետք է պարզեցված ընթացակարգ, որպեսզի ծածկույթն ավելի մեծանա եւ հասանելի լինի փոքր տնտեսվարողներին։ Պետությունը պետք է կանգնի գյուղացու կողքին ամբողջական շղթայի երկայնքով։ Մենք պետք է ստեղծենք ամբողջական միջավայր, որը ներառում է տեխնիկական հնարավորություններ եւ արդիականացում, գյուղատնտեսական տեխնիկայի հասանելիություն յուրաքանչյուր բնակավայրում։ Ջրային ռեսուրսների հասանելիության խնդիրները Հայաստանի նման երկրում անընդունելի են։ Ոռոգման ջրի անխափան աշխատանքը եւ մատակարարումը պետք է լինի առաջնահերթություններից մեկը համայնքների տնտեսական զարգացման տեսանկյունից։ Գյուղացիությամբ զբաղվող եւ մեր հայրենակիցների համար շատ կարեւոր է նաեւ ֆինանսական կայունությունը, կանխատեսելիությունը, վերոնշյալին հասնելը գրեթե անհնար է առանց ապահովագրական իրական արդյունավետ համակարգի։ Մեր հայրենակիցները չպետք է ամեն տարի դողան կարկուտից, ցրտահարությունից կամ երաշտից իմանալով, որ մենակ են մնալու խնդիրների առաջ։ Շղթայական համակարգի կարևորագույն օղակներից է իրացման շուկաների ապահովումը։ Գյուղացին չպետք է չարչարվի, բերքն աճեցնի, հետո չիմանա ում եւ ինչ գնով վաճառի։ Պետական քաղաքականությունը պետք է երաշխավորի իրացման կայուն շղթաներ, մթերումների արդար գնագոյացում եւ արտահանման նոր շուկաների բացում։ Հարգելի հայրենակիցներ, աշխարհում տեղի ունեցող փոփոխություններից բնականաբար անմասն չի մնում նաեւ Հայաստանը։ Այդ փոփոխությունները ուղղակիորեն առնչվում են մեր բնակչության առողջությանը, անգամ տնտեսվարողների բնականոն գործունեությանը եւ ապագա սերունդների կենսագործունեությանը։ Պետության դերն այստեղ առավել ռիսկային փոփոխությունների վերհանումը եւ համապատասխան ոլորտներում կարգավորումների սահմանումն է։ Սակայն մյուս կողմից այդ կարգավորումները պետք է լինեն խիստ թիրախային եւ արդյունավետ, բացելով Հայաստանի քաղաքացիների վրա անտեղի եւ ավելորդ ֆինանսական բեռի ավելացումը, բացառելով։ Միաժամանակ պետք է հաշվի առնել, որ վերպետական եւ միջպետական գործիքակազմի ճիշտ կիրառման դեպքում Հայաստանը հնարավորություն ունի նաեւ ստեղծված իրավիճակը ի օգուտ մեր շրջակա միջավայրի օգտագործել միջազգային կորպորացիաներից ներդրումներ ներգրավելով բնապահպանական ծրագրեր եւ ավելացված արժեքի ստեղծման համար։ Մենք պետք է որդեգրենք բնական ռեսուրսների արդյունավետ եւ պատասխանատու կառավարման քաղաքականություն։ Այսօր ամբողջ աշխարհը ռեսուրսների մրցավազքի մեջ է։ Պղնձի գները հասել են պատմական մաքսիմումի եւ ամեն տարի շարունակում են աճել։ Նման պայմաններում պարզ չէ, թե որն է Հայաստանի ընդհանուր ռազմավարությունը այս վիճակում առավելագույն եւ երկարաժամկետ օգուտներ ստանալու նպատակով։
Օգուտներ, որոնք մեծամասամբ կմնան երկրի ներսում Հայաստանի համայնքներին եւ քաղաքացիներին։ Ընդ որում շեշտադրեմ, որ 2023 թվականին կառավարությունը հաստատեց հանքարդյունաբերության ոլորտի ռազմավարությունը, որը սակայն մինչ օրս մնացել է թղթի վրա։ Առավելագույն օգուտներ ստանալու առաջնային անհրաժեշտ օղակը պետք է լինի պղնձաձուլարանի կառուցումը, որի դեպքում երկրի ընդերքից ստացված խտանյութը կվերամշակվի Հայաստանում, առավել մեծ օգուտ բերելով եւ թողնելով երկրի ներսում։ Ավելին, սա կլիներ համակարգաստեղծ օղակ այլ ոլորտների համար եւս հումք ապահովելով արդյունաբերական նոր ճյուղերի եւ նոր ապրանքների ստեղծման համար։ Շատ կարևորում եմ նաեւ գործող տարբեր ընկերությունների սոցիալական պատասխանատվությունը համայնքների առաջ, որոնք պիտի լինեն համակարգված եւ առավել թափանցիկ։ Միանշանակ կարևոր ուղղություններից պետք է լինի կանաչ տնտեսության եւ արևային էներգետիկայի զարգացումը համայնքներում։ Հայաստանն ունի արևային էներգիայի հսկայական պոտենցիալ։ Մենք պետք է խրախուսենք, որ մեր համայնքները, համայնքային ենթակառուցվածքները, դպրոցներ, մանկապարտեզներ, փողոցային լուսավորություն, ջրամատակարարում անցնեն արևային եւ էներգախնայող համակարգերի։ Սա ոչ միայն կնվազեցնի համայնքային բյուջեների ծախսերը, այլև կբարձրացնի մեր համայնքների էներգետիկ անկախությունն ու դիմակայունությունը։ Հանձնաժողովի աշխատանքը պետք է միտված լինի արժեք ստեղծելուն, տեղական ինքնակառավարման մարմինների հետ տեղերում առկա իրական խնդիրներն ու կարիքները բացահայտելու եւ դրանք անհրաժեշտության դեպքում օրենսդրական մակարդակ բարձրացնելու համար։ Առանցքային եմ համարում նաև քաղաքացիական հասարակության եւ փորձագիտական համայնքի հետ համակարգված փոխգործակցությունը, օրենսդրական նախագծերը պրոֆեսիոնալ փորձաքննության ենթարկելու նպատակով։ Մեծ ուշադրության է արժանի նաև արտասահմանյան գործընկերների հետ սերտ համագործակցությունը, միջազգային լավագույն փորձն ու ժամանակակից լուծումները դիտարկելու, ներդնելու համար։ Ամփոփելով խոսքս, ցանկանում եմ ընդգծել, որ մեր առջև դրված խնդիրները բազմաշերտ են, բարդ, բայց միանգամայն լուծելի, եթե առաջնորդվենք պետական շահով, պրոֆեսիոնալիզմով, ազնվությամբ եւ հետևողականությամբ։ Կրկնում եմ, մենք չունենք երկրորդական համայնքներ, չունենք երկրորդական քաղաքացիներ եւ չունենք երկրորդական խնդիրներ։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր անկյուն, հեռավոր սահմանամերձ գյուղից մինչև խոշոր համայնք արժանի է արժանապատիվ, անվտանգ, կանաչ եւ զարգացող միջավայրի։